Երևանի քաղաքապետը հանդիպել է մայրաքաղաքի երթուղիները սպասարկող տրանսպորտային ընկերությունների ներկայացուցիչների հետ։ Քննարկվել են առաջիկա անելիքների, տրանսպորտային համակարգում սպասվող փոփոխությունների ու նոր երթուղային ցանցի հետ կապված հարցեր։ Քաղաքապետ Մարությանը ներկայացրել է այն հիմնական փոփոխությունները, որոնք նախատեսվում են նոր երթուղային ցանցով։ Միասնական ցանցն ապահովելու է ինտեգրված սակագնային և տոմսային ճկուն համակարգ։ Տրանսպորտային նոր ցանցով ներկայումս գործող 111 ավտոբուսային երթուղու փոխարեն առաջարկվում է 42-ը, ԵԱՊ-ս կնվազի նաև տրանսպորտային միջոցների քանակը, կգործարկվի 845 ավտոբուս և 101 տրոլեյբուս։ Ավտոբուսների քանակի մեջ ներառված են նաև պահուստային միջոցները, որոնք ընդհանուրի 15% են կազմում։ Բոլոր բանակցություններում, թե կառավարությանը, թե ձեզ հետ, պետք է դուրս գան միայն քաղաքի շահերից, որ ա, քաղաքի վրա դա մաքսիմալ էժան նստի, բ, քաղաքի բնակիչների վրա դա մաքսիմալ կոմֆորտ լինի եւ մաքսիմալ բնականաբար էժան նստի, եւ ց, քաղաքը եւ բնակիչները քաղաքը ասելով մաքսիմալ ապահոված լինեն, ինչ որ կոլապսներից, խնդիրներից, տրանսպորտային ինչ որ տենց շեղումներից եւ այլն։ Սա այն երեք գլխավոր կոմպոնենտն է եւ չորրորդը որպես բնակ պահպանական իհարկե անպայման, որ բնակ պահպանական կոմպոնենտն է, այսինքն տրանսպորտի ազդեցությունը քաղաքի վրա։ Երթուղային նոր ցանցի սպասարկման հարցում կարծիքներն ու մոտեցումները դեռևս տարբեր են։ Նկատում է քաղաքապետն ու ընդգծում կա երկու տարբերակ. կամ այն իր վրա կվերցնի համայնքը, կամ կլինի համայնք եւ մասնավոր հատված համագործակցություն։ Մենք մտածում ենք այնուամենայնիվ, որ պետքա լինի այդ երկուսի միքսը։ Միաձուլումը։ Պետությունը միշտ պետք է կոնտրոլ ունենա այդ ամեն ինչի մեջ։ Տրանսպորտային նոր ցանցի ներդրման համար կպահանջվի առնվազն 2 տարի, վարկի տրամադրում, մրցույթի միջոցով նոր շարժակազմի ձեռքբերում, ինչպես նաև անհրաժեշտ ենթակառուցվածքների ապահովում։ Մինչ այդ Երևանի քաղաքապետը մի շարք առաջարկներ է ներկայացրել մայրաքաղաքի երթուղիները սպասարկող տրանսպորտային ընկերություններին։ Հաջորդ տարվանից շուրջ 400 միկրոավտոբուս պետք է դուրս գա երթուղային ցանցից, քանի որ դրանց շահագործման ժամկետներն ավարտվում են։ Սա այն դեպքում, երբ այսօր քաղաքային երթուղին սպասարկում է շուրջ 900 միկրոավտոբուս։ Դուք այդ 400-ը ումը որ անցնում է 15 տարին, դուք փոխարինեք, շարունակեք աշխատել, միջև նոր ցանցի գաղափարը արդեն սկսի իրագործվել։ Ներկայումս գործող ընկերությունները կարող են նաև ձեռք բերել նոր ցանցի պահանջներին համապատասխանող շարժակազմ և մասնակցել երթուղային նոր ցանցի սպասարկմանը։ Մենք պատրաստ ենք ներդրում անելու մեր երևանցիների համար սպասարկին մեր երևանցիներին նոր շարժակազմով։ Ընդհանուր պայմանները արդեն քննարկենք, հետագա պայմանները կիմանանք արդեն քաղաքապետի։ Ինֆորմացիա ունեցանք գոնե որոշակյություն որևէ մտավ մեր գործունեության մեջ։ Միանշանակ կողմեմ տեղական ընկերությունների ներգրավել է ամեն ինչի մեջ։ Ավելի ճիշտ կլինի, որ տրանսպորտով զբաղվեն այն կազմակերպությունները, ովքեր որ կարող են զբաղվել դրանով։ Առաջիկայում մայրաքաղաքի երթուղիները սպասարկող տրանսպորտային ընկերությունները կներկայացնեն իրենց տեսլականը համայնքի հետ համագործակցության նոր ծրագրերի իրականացման հարցում։